Ողջույն սիրելիներ, բարի օր բոլորիս, օրհնված օր, օրհնված ժամանակ ունենանք Տեր Հիսուսով։ Բարք Հիսուսին այսօրվա համար էլ, այս հրաշալի օրվա համար, որ ինչպես Աստծո խոսքը ասում է, այսօրը Տերը ստեղծեց, եկեք ցնցանք և ուրախ լինենք, հալելույա։ Այնպես որ ուզում եմ բոլորս միասին գանք Տիրոջ ներկայության մեջ և նույնպես մեր ընկերներին լուր տանք դրանց մասին, որ ծառայությունը սկսել է, մի քանի րոպե մենք ուշացանք տեխնիկական խնդիրների պատճառով, ընդպես որ ներողություն եմ խնդրում, որ շուտ երկուսին չսկսեցինք, և կուզենամ, որ մենք աղոթքով սկսենք այսօրվա մեր ծառայությունը, և հուսով եմ, որ այս օնլայն ծառայությունը շատ չի մնացել, և մենք մի կարճ ժամանակ հետո սիրելիներ արդեն իհարկե միասին եկեղեցիներում կրնենք Տիրոջ տան մեջ, և որովհետև ունենք այդ սովորությունը եկեղեցում և հոգեպես և ֆիզիկապես միաբանվելու իրար հետ և փառավորելու Տեր Հիսուսի սուրբ և օրհնյալ անունը։ Թող Աստված օրհնի ամեն մեկի սիրելիներս, ուզում եմ, որ գանք աղոթքով Տիրոջ ներկայության մեջ և փառք տանք Տիրոջ այսօրվա համար, և շնորհակալ լինենք Տիրոջից, շնորհակալ լինենք, որ իսկապես Տերը այս օրը ստեղծել է, և ինչպես Աստծո խոսքն է ասում, եկեք ցնցանք, եկեք ուրախանանք ու փառք տանք Հիսուսին ամեն բանի համար։ Մեր Հայր, մենք փառք ենք տալիս քեզ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր Աստված, շնորհակալ ենք քեզանից, երկնային Հայրս, խնդրում եմ օրհնիր այս օրը, այս ծառայությունը, այս պաշտամունքը, Տեր Աստված, որ իսկապես փառավորվի քո մեծ անունը, քո սուրբ անունը։ Տեր, մենք քո առջև ենք գալիս, և խնդրում ենք, որ դու այսօր խոսես մեր սրտերի հետ, Տեր, դու այսօր խոսես, Տեր Աստված, մեզանից յուրաքանչյուրի հետ, թող քո ներկայությունը գա և բժշկի ամեն մի միտք, ամեն մի սիրտ Հիսուսի անունով, որ ամեն անձ լինի բժշկված, որ ամեն անձի մեջ իսկապես փառավորվի քո անունը, Տեր, մեծարվի քո սուրբ անունը, Հայր, Հիսուսի անունով մենք օրհնում ենք ու քեզ, փառք ենք ասում ամեն ժամանակ, Տեր Աստված, երկնային Հայր, քո խաղաղությունով լցրու, մենք ապավինում ենք քեզ, մենք մեծարում ենք քո սուրբ անունը, քո փառավոր անունը և օրհնյալ անունը, Տեր Աստված, ամեն ժամանակ, Հիսուս Քրիստոսի անունով, ամեն, ամեն սիրներս, Տեր օրհնի ձեզ, հույսով եմ, լավ է ձեզ մոտ ամեն բան, ունեք լավ տրամադրություն, և ներսը և դուրսը իսկապես լավ է, թող մեր ներսի եղանակը նույնպես լինի արևոտ, ջերմ և ուրախ, և ուզում եմ, որ մենք գանք Աստծո խոսքի առջև սիրներ, բացենք մեր աստվածաշնչերը և ընթերցենք Աստծո խոսքից այսօր միասին մի քանի համարներ ենք նայելու, սիրելի քույր եղբայրներ, միասին, և պետք է սերտենք Աստծո խոսքը, և այսօրվա խոսքի վերնագիրն է Աստծո խոսքի գործունեության արդյունքները։ Ուրեմն մենք կնայենք սիրներ միասին, թե Աստծո խոսքը ինչ ազդեցություն կարող է թողնել մեզ վրա և ինչ արդյունքներ կարող է մեզ տալ Աստծո խոսքը, երբ որ մենք Աստծո խոսքը գործի ենք դնում, ինչ է կատարվում մեր կյանքերում։ Մենք շատ ենք խոսում սիրելիներ Աստծո խոսքի շուրջ, խոսում ենք Աստծո խոսքի կարևորության մասին, և դրա համար ես կուզենամ, որ մենք այսօր միասին բոլորս տեսնենք, թե ինչ արդյունքներ կարող է մեզ տալ Աստծո խոսքը, և այսպիսով կխոսենք 8 արդյունքների մասին, որ մեզ տալիս է Աստծո խոսքը, և առաջին համարը, որ կուզենամ մենք միասին հիշենք, դա 2 Տիմոթեոս 3:16-ն է, որտեղ գրված է, բոլոր գիրքը Աստծո շունչն է և օգտակար է սովորեցնելու, հանդիմանելու, շտկելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործերի պատրաստված։ Ուրեմն, ինչ է ասում Աստծո խոսքը, որ բոլոր գիրքը Աստծո շունչն է և օգտակար է։ Նախ, ինչ եմ ուզում, որ առաջինը մենք այս համարը նայենք սիրելիներ, որովհետև մենք տեսնում ենք այստեղ Աստծո խոսքի կարևորությունը, թե ինչքան օգտակար է, ինչպես ուր գիրքն է ասում, Աստծո շունչը օգտակար է, օգտակար է Աստծո շունչը սիրելիներս, և մենք պետք է իսկապես կարողանանք հասկանալ մեկ բան, որ սովորեցնում է մեզ, հանդիմանում է, շտկում է Աստծո խոսքը, և մեզ համար շատ կարևոր նշանակություն ունի հասկանալու Աստծո խոսքի կարևորությունը, և այսպիսով, ուրեմն առաջինը Աստծո խոսքը առաջացնում է հավատք, հալելույա, Աստծո խոսքը առաջացնում է հավատք, ուրեմն
Եթե մենք գործ ունենք Աստծո խոսքի հետ, ուրեմն պետք է հասկանանք Աստծո խոսքի նշանակությունը, որ ինչ է անում նա ընդհանրապես քրիստոնյայի կյանքի մեջ, հավատացյալի կյանքի մեջ, ինչ է անում Աստծո խոսքը։ Ուրեմն առաջի արդյունքը, որ մենք տեսնում ենք եւ դա կարող է մեր կյանքի մեջ իսկապես մեծ ներգործություն ունենալ, դա Աստծո խոսքը առաջացնում է հավատ։ Ռոմեացիների 10-րդ գլուխ 17-րդ խոսքի մեջ գրված է այսպես. 10:17-ը ասում է. Ուրեմն հավատքը լսելուց է եւ լսելը Աստծո խոսքից։ Հալելույա։ Ուրեմն հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից։ Ձեր քրիստ մենք հավատացյալներս, քրիստոնյաներս, մեր համար պետք է Աստծո խոսքը ունենա լուրջ տեղ մեր կյանքի մեջ։ Երբ որ մենք ամեն անգամ ասում ենք, ծերեր, մենք պետք է կարդանք Աստծո խոսքը, օգտակար է Աստծո խոսքը, դա մենք ասում ենք, որտեղ գրված է Աստվածաշնչի մեջ, եւ եթե գրված է, դա հենց այնպես ուղղակի գրված չի։ Եվ ծառայողները, հովիվները կամ սպասավորները հենց այնպես ուղղակի չեն ասում, ծերեր, կարդացեք Աստծո խոսքը, չենք ասում նրա համար, որովհետեւ վերջապես գիտենք այս խոսքը ասում ենք, չէ, կարևոր է սա, օգտակար է, Աստծո խոսքը առաջացնում է հավատ, մենք ունենք հավատքի կարի, եւ Սուրբ Գիրքը ասում է, որտեղից է գալիս հավատքը, հավատքը հենց այնպես օդից չի հայտնվում մարդու կյանքի մեջ, հավատքը չի վաճառվում, որ դու գնաս ինչ-որ մի տեղից փոխտաս առնես, հավատքը գալիս է, ինչպես Սուրբ Գիրքը ասում է, որտեղից է հավատքը, լսելուց է, եւ լսելը որտեղից է, լսելը Աստծո խոսքից է, ուրեմն, հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Երբ որ մենք լսում ենք Աստծո խոսքը, մեր կյանքի մեջ սկսում է գալ հավատք, որովհետև հավատքը եւ Աստծո խոսքը իրար հետ կապված են, սիրելիներ։ Եթե ուզում ես բժշկվել, քեզ պետք է հավատք, իսկ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Ուրեմն ինչպես է կատարվում, որ մարդիկ բժշկվում են կամ մարդկանց մեջ հրաշքներ է կատարվում հավատքի պատճառով, եւ որտեղից է գալիս հավատքը, գալիս է, երբ որ Աստծո խոսքը լսում են կամ կարդում են կամ պաշտամունքի ժամանակ, հիմա դուք լսում եք Աստծո խոսքը, եւ ձեր մեջ առաջանում է հավատ։ Եթե կոտրված ես, թուլացած ես, հուսահատված ես, Աստծո խոսքը լսելուց մեր կյանքի մեջ առաջանում է հավատ, եւ հիմա դա իսկապես այս մի քանի րոպեների մեջ դուք կարող եք զգալ, որ դուք կհասկանաք մեկ բան, որ ձեր կյանքի մեջ առաջանում է հավատք, հավատք առ Աստված, հավատք Աստծո խոսքի նկատմամբ, հավատ որոշ գործերի, որոշ քայլեր անելու եւ հաղթություն ունենալու համար։ Ուրեմն առաջին գործունեությունը, որ մեզ տալիս է, այսինքն այդ արդյունքները, որ մենք կարող ենք ունենալ Աստծո խոսքի միջոցով, սա է, որ Աստծո խոսքը մեր մեջ առաջացնում է հավատք։ Հալելույա։ Որովհետեւ որտեղից է գալիս հավատքը, լսելուց է, եւ լսելն է Աստծո խոսքից։ Ուրեմն տեսեք, ինչքան կարևոր է, ինչքան օգտակար է սիրելիներ ամեն անգամ լսել Աստծո խոսքը։ Ինչքան որ դուք լսեք Աստծո խոսքը, այնքան ձեր կյանքի մեջ կառաջանա հավատք։ Եվ ձեր հավատքի սահմանները կմեծանան, այնքան ինչքան որ դուք լսեք Աստծո խոսքը։ Եթե դուք չեք լսում Աստծո խոսքը, եթե դուք չեք կարդում Աստվածաշունչը, Աստծո խոսքը, ձեր կյանքի մեջ չի կարող առաջանալ հավատ։ Հասկանում եք, ուրիշի հավատքով չի, կամ ուրիշի վերջապես հավատքը չես կարող դու գործածել։ Դու ինքդ պետք է Աստծո խոսքի հետ ունենաս շփում, կարդաս, լսես, եւ այդ ժամանակ կհասկանաս մի կարևոր ճշմարտություն, որ քո մեջ առաջանում է հավատ։ Ուրեմն երկրորդը Աստծո արդյունքների մասին, որ մենք խոսում ենք, երկրորդ արդյունքը դա սա է, առաջացնում է նոր ծնունդ։ Աստծո խոսքը առաջացնում է նոր ծնունդ։ Եկեք նայեն Հակոբոս առաջին գլուխ 18-րդ խոսքը։ Հակոբոս 1:18 Իր ուզելովը մեզ ծնեց ճշմարտության խոսքով, որպեսզի մենք իր ստեղծվածներուն երախայրիմը լինենք։ Ուրեմն տալիս է մեզ նոր ծնունդ Աստծո խոսքը, ինչպես Հակոբոսն է ասում, իր ուզելով մեզ ծնեց ճշմարտության խոսքով, հալելույա։ Ուրեմն Աստված իր ուզելով մեզ ծնեց ինչպես իր ճշմարտության խոսքով։ Եվ առաջին Պետրոս 1:22-23 ասում է, որ անապական սերմը Աստծո խոսքն է, որ մնում է հավիտյան։ Վերստին ծնվելով մենք կարիք ունենք նոր սնունդի սերմ։ Մենք հիմա կարդանք այդտեղ առաջին Պետրոս 1
22-23 եւ կտեսնենք թե իսկապես ինչ է ասում Աստվածաշունչը, որ մենք Աստված մեզ իր ուզելով մեզ ծնեց, դա մեր որոշումը չէր, դա վերջապես մեր ուզելով կամ չուզելով չէր, Աստված ուզեց եւ իր ուզելով, ինչպես ասում է ճշմարտության խոսքի միջոցով, մեզ ծնուն տվեց։ Եվ քանի որ հիմա արդեն մենք ծնված ենք Աստծո խոսքից, ինչ պետք է անենք հաջորդը։ Առաջի Պետրոս 1:22-23 Ձեր անձերը մաքրեցեք հոգու միջոցով, ճշմարտության հնազանդվելով, եղբայրասիրության մեջ անկեղծ լինելով, սուր սրտով մեկս մեկին սիրեցեք, նորեն ծնածը լալով, ոչ թե ապականացու սերմից, հապա անապականացու են Աստծո կենդանի և հավիտենական խոսքով, հալելույա։ Ուրեմն, ինչ պետք է մենք անենք սիրելիներ, նոր ծնունդ ստանալով, երբ որ մենք ունենում ենք վերջապես նոր ծնունդ, կա մի կարևոր ճշմարտություն, որ նորեն ծնած լինելով, մենք ինչպես Աստծո խոսքից, կենդանի և հավիտենական խոսքով։ Ուրեմն, նոր ծնվածին մենք գիտենք ինչ է անհրաժեշտ կերակուր։ Եվ պետք է նա կերակրվի, որ մեծանա։ Երբ որ մարդը մեծանում է, նորից կերակուրի կարիք ունի։ Միայն Աստծո խոսքից ծնվելով մենք չենք բավարարվում եւ չենք ասում, որ սա բավական է։ Ունի դա շարունակություն։ Ուրեմն, երրորդը դա հոգեվոր սնունդն է։ Հոգեվոր սնունդ, մենք պետք է ապահովենք մեր հոգեվոր սնունդը։ Եվ սա մեր գործունեությունն է, սա մեր քայլերն է, որ մենք պետք է անենք։ Առաջի Պետրոս 2:2 ասում է. Նորեն նորածին մանուկների պես բանական եւ անխարդախ կաթին փապագեցեք, որպեսի նրանով մեծանաք մինչև փրկություն։ Ուրեմն Աստծո խոսքը սիրելիներ մեզ սովորեցնում է, որ մենք, այո, մեր մեջ առաջանում է հավատք, եւ մենք մեր մեջ առաջացնում է նոր ծնունդ, եւ այդ նոր ծնունդից հետո պետք է հոգեվոր սնունդ, ինչպես Աստծո խոսքը ասում է, որ հոգեվոր խոսքը հոգեվոր աճի ամենալավ սնունդն է։ Եթե մենք Աստծո խոսքի ծնունդը ունենանք եւ հոգեվոր սնունդ չունենանք, չսնվի մեր հոգեվոր կյանքը, ասենք մենք հոգեվորապես կմեռնենք։ Եվ Սուրբ Գիրքը ասում է, նորածին մանուկների պես բանական, անխարդախ, որ Աստծո խոսքն է այդ բանական ու անխարդախ կաթը, ասում է, փափագեցեք, որ մեծանաք մինչև փրկություն։ Ուրեմն տեսեք, արդյոք հարց առաջանում էստեղ, արդյոք մենք փափագում ենք Աստծո անխարդախ խոսքին, մենք փափագում ենք Աստծո կենդանի խոսքին, արդյոք մենք փափագում ենք մանուկների պես բանական եւ անխարդախ կաթին, որ Աստծո խոսքն է։ Եթե չենք փափագում սիրելիներ, ուրեմն պետք է մենք վերանայենք մեր հոգևոր ընթացքը, մեր հոգևոր կյանքը, արդյոք Աստծո խոսքը մեր համար կարևոր դեր եւ նշանակություն ունի, եւ արդյոք մենք փափագում ենք դեպի խոսքին, որովհետեւ ինչքան մենք խոսքի հետ մտերմություն եւ հաղորդակցություն ունենանք, այնքան մենք հոգևորապես կսկսենք աճել, հոգևոր սնունդ ստանալով մենք կսկսենք ունենալ աճ։ Եվ ինչպես Աստծո խոսքն է ասում, այո, որ մենք պետք է փափագենք մինչև մեծանանք փրկություն, ուրեմն 1-2-3-4 մինչև փրկությունը սիրելիներ, Սուրբ Գիրքը ասում է, որ մենք պետք է փափագենք դրան, մինչև որ կգա Տեր Հիսուս Քրիստոսը իր ժողովրդի հետ, իր ծառաների ետևից կգա, իր զավակների ետևից կգա, մենք այդ ժամանակ, մինչև այդ ժամանակը մենք պետք է փափագենք դեպի Աստծո խոսքը, Աստվածաշունչը երբեք չպետք է, չպետք է ասենք, որ մենք գիտենք, մենք չպետք է ասենք, որ դե ես կարդացել եմ, մենք չպետք է վերջապես այսպես մտածենք, որ ես շատ եմ կարդացել։ Այո, եթե շատ ես կարդացել, շատ լավ, շատ բարի քո համար ես կարդացել, Աստծուն մենք լավություն չենք անում մի խոսքը կարդալով։ Մենք լավություն չենք անում, մենք չենք կարդում նրա համար, որ Աստված նայի, ասի, օ, բրավո, մալադես կարդացել, չես ենը, սա մեր հոգևոր կերակուրն է, սա վերջապես մեր հոգևոր կյանքի կերակուրն է, երբ որ դու մի բան ուտում ես ու խմում, դու չես անում նրա համար, որ տեսնեն ուրիշները, երբ որ դու ուտում ես քեզ, դու չես անում նրա համար, որ մարդիկ տեսնեն կերար, թե չկերար, դու անում ես, որովհետև դրա կարիք ունես, դրա փափագ ունես, եւ դու հասկանում ես, որ քո մարմինը կերակրվելու կարիք ունի, նույնպես հոգևոր կյանքը ունի կարիք, ունի սնունդի կարիք, ինչպես ասում է առաջին Պետրոս 2:2-ը, խոսքը հոգևոր աճի ամենալավ սնունդն է։ Եվ նայենք միասին նույնպես, այսօր մի քանի համարներ պետք է, մի քանի համարներ իրար հետ նայենք սենար։ Եբրայեցիների 5-րդ գլուխ 12 և 14 խոսքերը։ Որովհետև թեպետ պետք է, որ մինչև հիմա ուսուցիչներ լինեիք,
եւ ժամանակին նայելով սովորեցնեք, բայց դուք պետք է սովորեք թե որոնք են Աստծո պատգամների առաջին սկզբունքները։ Դուք կաթի եք կարոտում ոչ թե հաստատուն կերակուրի, քանզի այն որ կաթընկել է արդարության խոսքին անհմուտ է, որովհետև տղա է, բայց հաստատուն կերակուրը չափահասների համար է, որոնց զգայարանները սովորությամբ վարժված են բարին եւ չարը զանազանել։ Սիրելիներ, աճելու համար պետք է վարժեցնենք մեր զգայարանները խոսքը կիրառելով, մենք կաճենք հոգեորապես։ Եթե մենք հոգեորապես չենք աճում, մեր համար որևէ հայտնություն կամ որևէ մի քիչ ավելի հասուն խոս մեր համար կարող է լինել գայթակղություն, որովհետև մենք դեռ այդ աճը չունենք, բայց Սուրբ Գիրքը ասում է՝ ժամանակին նայելով դուք պետք է սովորեցնեք, բայց դեռ նորից դուք փափագում եք դեպի կաթի, նորից փափագում եք փոքր բաների, նորից փափագում եք բաների, որ դա նորածին երեխաների համար է հատուկ ստեղծված։ Բայց Սիրելիներ, Աստծո խոսքը ասում է՝ ժամանակին նայելով։ Այսօր ժամանակին նայելով որտեղ ենք մենք, ինչ աստիճանի ենք հասել, ինչ հոգևոր աստիճանի ենք մենք հասել, ուրա հասել մեր հոգևոր մակարդակը, մենք մնացել ենք նույն մակարդակի վրա տարիներ շարունակ, թե մենք ամեն անգամ աճել ենք եւ մեր մեջ տեղի ունեցել աճ։ Աճ չի կարող տեղի ունենալ, եթե մենք չենք լսում Աստծո խոսքը եւ չենք կարդում Աստծո խոսքը։ Աճ միայն տեղի կունենա այդ ժամանակ, երբ որ մենք Աստծո խոսքի հետ ոչ թե շաբաթը մեկ անգամ, ոչ թե պարզապես այն ժամանակ, երբ որ մենք ունենք ցանկություն, այլ ամեն անգամ, ամեն օր եւ օրը մի քանի անգամ մենք պետք է կարդանք Աստծո խոսքը։ Հակառակ դեպքում մեր հոգեվոր այն մնացած բաները, որ մենք ունենք, դա պարզապես մեր համար կլինի, գիտես ինչ, գլուխ գովանում մի բան, որ մենք գիտենք, մենք այս ունենք, մենք այն ունենք, մենք 10 տարի առաջ ավելի լավ ենք եղել հոգեվոր կյանքում, մենք սենց ենք անում, Աստված նոր բան է փնտրում սիրելներ։ Դրա համար մենք կարիք ունենք աճելու, հոգեվոր սնունդ ստանալու Աստծո խոսքի միջոցով։ Հալելույա։ Եվ չորրորդը դա մտքի լուսավորումն է։ Աստծո խոսքը լուսավորում է մեր միտքը։ Եթե համոզված չեք, ես ուզում եմ կարդամ ձեզ համար Սալմոս 119:130-րդ խոսքը։ 119:130 Քո խոսքիդ հայտնվելը լույս է տալիս եւ միամիտները իմաստուն է անում, ալելույա։ Աստծո խոսքը ասում է, որ քո խոսքը, երբ որ հայտնվում է, լույս է տալիս։ Ուրեմն ի՞նչ անում Աստծո խոսքը՝ լուսավորում է մեր միտքը, Աստծո խոսքը մեր սրտում եւ մտքում լույս է բերում սիրելիներ։ Ուրեմն առանց Աստծո խոսքի չկա լույս, չկա լուսավորում։ Մենք խավարի մեջ էինք, բայց երբ որ նա եկավ, մենք լուսավորվեցինք իր խոսքի միջոցով։ Եվ ինչպես Աստծո խոսքն է ասում Սալմոս 2-ն, ասում է՝ քո խոսքի հայտնվելը ինձ ի՞նչ անում, լույս է տալիս։ Ուրեմն ինչքան կարևոր է սիրելիներ, մենք ընդունենք այս ճշմարտությունը, որ եթե մենք խավարի մեջ ենք, եթե մեր շուրջը խավար է, մենք կարիք ունենք Աստծո խոսքի։ Եթե մեր ներսը մենք խավար ենք զգում, տրտմություն ենք զգում, ուրիշ բան մի փնտրեք, բացի առաջնային բան Աստծո խոսքը։ Աստծո խոսքը լուսավորում է մեր միտքը, Աստծո խոսքը լուսավորում է, ինչպես Սուրբ Գիրքը ասում, քո խոսքի հայտնվելը ինձ լույս է տալիս, հալելույա, եւ միամիտները իմաստուն է անում։ Փառք Տիրոջ է սիրելիներ, որ Աստծո խոսքը ընդունելով մենք լույս ենք ստանում, մեր կյանքի մեջ գալիս է Աստծո խոսքի ճշմարտությունը, եւ երբ որ լուսավորվում է մեր շուրջը, այդ ժամանակ նույնպես սկսում է հեռանալ ամեն տեսակի վախերը, այդ ժամանակ հանկարծ սկսում է փոխվել ամեն բան։ Դուք նկատել եք, որ ցերեկը դուք ուրիշ տրամադրությունն եք եւ դիշեր ուրիշ է ձեր տրամադրությունը։ Երեկոյան միգուցե դուք տրտնում եք, բայց առավոտյան, երբ որ լույսը բացվում է, երբ որ արեգակ է, երբ որ գիտես հրաշալի եղանակ է, ձեր ներս ուրիշ ապրումներ, ուրիշ զգացողություններ ա։ Գիտեք, այո, Աստծո խոսքը լուսավորում է մեր միտքը, մեր հոգին, մեր սիրտը եւ մեր ողջ ճերությունը, նույնպես կարող եմ ասել, որ մեր շրջապատը կարող է լուսավորել Աստծո խոսքը։ Եվ 5-րդը սիրելիներ, Աստծո խոսքի գործունեության արդյունքների 5-րդ կետը դա ֆիզիկական բժշկությունն է։ Ուրեմն Աստծո խոսքը ոչ միայն մեր հոգևոր կյանքի, հոգևոր աշխարհի հետ է գործում, այլ Աստծո խոսքը նույնպես սկսում է աշխատել եւ բժշկել մեր ֆիզիկական մարմինները։ Ֆիզիկական բժշկություն, Սաղմոս 107:17-20 խոսքերը։ Սաղմոս 107:17
Սաղմոս 107, 17-ից 20, մեկ վարկյան, okay. Հիմարները իրենց չար ճամփի համար և իրենց անօրինությունների համար նեղություն են կրում, նրանց անձ ամեն կերակուրից կզզվի և մինչև մավան դռներին կմոտենան, տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ և կփրկե զամոնք իրենց տառապանքներեն, իր, լսեք ուշադի, իր խոսքը կուղարկե և կբժշկե զանոնք, այսինք Աստված ուղարկում է իր լոգոս, իր խոսքը, և ասում է, որ բժշկում է նրանց, և կազատի զանոնք իրենց կործանումից, Աստված ուղարկում է իր խոսքը և բժշկում է նրանց, և իհարկե շատ տեղեր կան, շատ համարներ կան, որ մենք կարող ենք տեսնել, որ ինչ է անում Աստծո խոսքը, դա կարող ենք տեսնել 103-րդ սաղմոսի մեջ սիրելներ, որ եկեք նայենք, ով իմ անձս, օրհնիր տիրոջը, և այն ամենը, որին ներսիդիս է, նրա սուրբ անունը, և եկեք նայենք, երկրորդ խոսքից շարունակենք, ով իմ անձ, օրհնիր տիրոջը, նրա բոլոր բարարությունները մի մոռացիր, որ կքավե բոլոր անօրինությունները, կբժշկե քո բոլոր հիվանդությունները, որ փրկում է քո կյանքը ապականությունից և պսակում է քեզ ողորմությունով և գթությունով, ուրեմն սիրելիներ, Աստծո խոսքի գործունեության արդյունքներից 5-րդը դա մեր ֆիզիկական բժշկությունն է, Աստված փրկում է, բժշկում է և ազատագրում է, ինչպես գրված է Աստծո խոսքի մեջ, հալելույա, ուրեմն Աստված ոչ մենակ մեր հոգու հետ է գործում, այլ նույնպես նա ցանկանում է մեզ բժշկել, որովհետև նա տարապես նախաչվեց, ինչպես Եսայան ասում, որ մենք նրա վերքերով բժշկված ենք, ուրեմն ընդունելով խոսքը մեր կյանքի մեջ սկսում է առաջանալ ինչ բժշկություն, ընդունելով Աստծո խոսքը մեր կյանքի մեջ մենք տեսնում ենք, որ իսկապես գալիս է Աստծո խոսքի բժշկությունը սիրելին, դրա համար ես ուզում եմ, որ մենք միշտ բաց լինենք Աստծո խոսքի առաջ, որպեսի Աստծո խոսքը այցելի մեզ, որպեսի Աստծո խոսքը բժշկի մեր հոգին, շունչը մարմինը, որ մենք իսկապես կատարյալ բժշկության և կատարյալ ներգործության կարիք ունենք, Փառք Հիսուսին սիրելներս։ Առակած 4-րդ գլուխ 20-22 խոսքերը, Առակած 4, հուսով եմ, որ դուք ձեր տեղերում եք և լսում եք Աստծո խոսքը, Առակած 4-րդ գլուխ, կարդան 20 խոսքից, որդիակիմ, մտիկ արա իմ խոսքերիս, քո ականջներդ իմ խոսքերիս դուր, անոնք քո աչքերի առջևից թող չհեռանան, զանոնք սրտիդ մեջ պահե, անոնք կյանք են զանոնք գտնողներին և անոնց մարմնին ինչ են բժշկությունը։ Ուրեմն Աստծո խոսքը մեզ կյանք է տալիս և գրված է, որ Աստծո խոսքը կյանք է զանոնք գտնողներուն և նրանց մարմնին նույնպես բժշկություն։ Եթե որ դու գտնում ես Աստծո խոսքը, Աստծո խոսքը ասում է, որ դու գտնում ես կյանք, դու գտնում ես բժշկություն, դու գտնում ես մխիթարություն, դու գտնում ես հույս, գտնելով Աստծո խոսքը սիրելներ, հիմա կասեք ինչ Աստծո խոսքը կորած է, շատերի համար Աստծո խոսքը չկա, Աստծո խոսքը երբ է գործում մեր կյանքում, երբ որ մենք տեղ ենք տալիս, երբ որ մենք թույլ ենք տալիս, որպեսզի Աստծո խոսքը գա մեր կյանքի մեջ, Աստծո խոսքը սիրելներ, բռնի ուժով երբեք չի գա ոչ մեկի կյանքի մեջ, Աստծո խոսքը գալիս է այն ժամանակ, երբ որ դու թույլ ես տալիս, որպեսզի իսկապես նա գա քո կյանքի մեջ, երբ որ դու հրավիրում ես Տիրոջը, Հիսուսը գալով քո կյանքի մեջ նույնպես գալիս է խոսքը և փոխում է ամեն իրավիճակ։ 6-րդը. Հաղթանակ մեղքի և սատանայի հանդեպ։ Սաղմոս 119, 9-րդ խոսք։ Ինը և 11. Երիտասարդ ինչով մաքրեր ճամփան, քո խոսքի համեմատ անոր զգուշություն անելով, իմ բոլոր սրտով խնդրեցի քեզ, մի թողիր ինձ, որ քո պատվիրանքներից էդ մոլորվեմ, իմ սրտի մեջ պահեցի քո խոսքերը, որ չմեղանչեմ քեզ դեմ, օրհնյալ ես դու ով տեր, սովորեցրու ինձ քո կանոնները, ալելույա սիրելներս, ուրեմն ոչ միայն բժշկում եմ ես ֆիզիկապես, այն նաև
հաղթանակ է մեղքի եւ սատանայի հանդեպ, ինչպես Աստծո խոսքն է ասում, որ իմ սրտի մեջ պահեցի քո խոսքերը, որ քեզ դեմ չմեղանչեմ, ովտեր, որ չմեղանչեմ քեզ դեմ, եւ ասում է օրդյան լինի Տիրոջ անունը, եւ ասում է իմ բոլոր սրտով խնդրեցի քեզ, փար Տիրոջը, որ Տերը տվել է մեզ այդ հաղթությունը սատանայի եւ մեղքի հանդեպ։ 7-րդը սիրելներ, այն ապահովում է ձեր մաքրագործումը եւ սրբացումը։ Եկեք նայենք Եփեսացիների 5-րդ գլուխ, այն ապահովում է ձեր մաքրագործումը եւ սրբացումը։ Դա գրված է, այդ խոսքը կարող ենք տեսնել Եփեսացիների 5-րդ գլուխ 25-րդ խոսքից։ Երևի այստեղ համարը սխալ եմ գրել երներ։ Հա, Կարթան 25-ից. Այրեր սիրեցեք ձեր կանանց, ինչպես Քրիստոս սիրեց եկեղեցին եւ իր անձը մատնեց անոր համար, որպեսզի զանիկա սրբե եւ մաքրե ավազանի ջրով եւ խոսքով, որպեսզի ինքն իր դեմ փառավոր կեսն է եկեղեցին, որ արատ կամ աղտեղություն կամ ուրիշ ասոնց պես բան մը չունենա, ապա սուրբ եւ անարատ լինի։ Հարտիրոջը սիրելներ, որ իսկապես Աստծո խոսքի միջոցով մենք գտնում ենք այդ մաքրագործումը եւ սրբացումը։ Աստծո խոսքը ապահովում է մեր սրբությունը, մեր սրբացումը եւ մաքրագործումը։ Քավություն ենք ստացել արյունով, որ մաքրագործվենք Աստծո խոսքով։ Ուրեմն Հիսուսի արյունը մեզ մաքրեց, Աստծո խոսքը մեզ մաքրեց, սրբացրեց իրեններ, մենք մաքրված ենք Աստծո խոսքի միջոցով, որովհետև այդ խոսքը գործում է մինչև այսօր, մինչ առ այսօր գործում է այդ խոսքը, եւ Աստծո, ինչպես խոսքը ասում է Աստված, իր ձեռքը չի կարճացել, նրա ձեռքը չի կարճացել մեզ փրկելուց, եւ նրա ականջը չի ծարացել մեր աղոթքները լսելուց։ Եվ 8-րդը, դա վերջինն է, Աստծո խոսքը հոգևոր հայելի է։ Ուրեմն եկեք նայենք Հակոբոսը ինչ է ասում, որ Աստծո խոսքը հոգևոր հայելի է։ Գիտեք, մենք շատ ենք սիրում միգուցե հայելու դեմը կանգնել, նայել մեզ, տեսնել, իհարկե մանավանդ քույրերը սիրում են միգուցե ժամերով նայել, իհարկե լավ է նայել եղբայրներն էլ ոչինչ, մենք էլ ենք նայում մեզ, բայց ինչի համար է հայելին, ինչի համար է, մենք հայելու մեջ գնում ենք հայելու մոտ, որպեսզի տեսնենք մեզ։ Եվ հիմա եկեք նայենք ինչ է ասում Աստծո խոսքը Հակոբոս 1:21-րդ խոսքից։ Ուստի ամեն աղտեղություն եւ չարություն մեկդի ձգելով հեզությամբ ընդունեցեք ձեր մեջ ձեր մանված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Նայեք Հակոբոսը ինչ է ասում սիրելիներ, ուրեմն ինչ պետք է անենք, ամեն աղտեղություն, ամեն չարություն, ամեն նախանձ, ամեն բամբասանք, ամեն չարախոսություն, վերջապես ամեն բան, որ մեր մտքի մեջ է եւ մենք հզգում ենք, հասկանում ենք, որ դա Տիրոջից չի, Սուրբ Գիրքը ասում է ինչ պետք է անենք, ոչ թե մենք պետք է դրանց կերակրենք, որ դրանք մեծանան եւ վերջում մեզ կործանեն, որ դրանք մեծանան այդ չարությունը, այդ աղտեղությունը, այդ բամբասանք, այդ ատելությունը եւ վերջում դրանք մեզ տանեն դժոխք, այլ ընդհակառակ ասում է ձեզանից մեկդի ձգեք։ Ինչն ենք մենք մեզանից մեկդի ձգում, այն ինչ որ իրականում պետք չի։ Ինչն է դու քո տնից դուրս չպրտում, թափում, գցում, աղբը ինչ է որ քեզ պետք չի։ Ինչ որ պետք չի, մենք աղբն ենք գցում սիրելը։ Ինչ որ պետք չի, մենք մեր տներից անում ենք, որովհետև դրանք ավելորդ տեղ են զբաղեցնում։ Եվ այդ վատ բաները մնալով լավ բաների համար կարծես տեղ չի մնում։ Դրա համար Սուրբ Գիրքը մեզ ասում է ինչ անեք։ Հեզությամբ ընդունեցեք ձեր մեջ ձեր մաված խոսքը, որ կարող է ձեր հոգիները փրկել։ Ուրեմն Աստծո խոսքը կարող է փրկել, հեզությունով ընդունեք, հեզությամբ ընդունեք այդ սերմանված խոսքը, որ սերմանվում է ամեն պատգամի, ամեն ծառայության, ամեն խոսքի, Աստծո խոսքի միջոցով սիրելներ, որ այդ խոսքը սերմանվում է մեր կյանքերի մեջ։ Սուրբ Գիրքը ասում է, եկեք հեզությամբ ընդունենք, որովհետև ինչ կարող անել, դա կարող է ձեր հոգիները փրկել։ Ուրեմն տեսեք, Աստծո խոսքի միջոցով, որ Քրիստոսի շնորհքի միջոցով, որ գալիս է այդ փրկությունը սիրելին։ Եթե մենք հակառակ ենք անում Աստծո խոսքին, մենք մերժում ենք Տիրոջը։ Եթե որ մենք դեմ ենք անում Աստծո խոսքին մեր,
ցանկությունները, զգացմունքները մեր վերջապես ներսի ձայները կարծես ավելի աստծո խոսքից առաջ են ընկնում, մենք մերժում ենք դրանով աստծուն։ Դրա համար պետք է մեր մեջ մեռնի, ինչպես Հակոբոսն է ասում, դա մեկդի ձգեք ձեզանից։ Մեկդի ձգեք ձեզանից այդ աղտեղությունը, չարությունը, այդ նախը, ինչ որ կա, եւ դուք զգում եք, որ դրանք աստծո մեջ չկան, նույնպես դրանք մեր մեջ չպետք է լինեն։ Ինչի՞, որովհետեւ Սուրբ Գիրքը ասում է. Հեսությունով ընդունեցեք, խոնարհությունով ընդունեցեք, ոչ թե հաշվի դրեք, թե ով էր մեղավոր, ով չէր մեղավոր, ինչպիսիներ են մյուսը, ես ինչպիսին եմ, ում մեղքն է շատ, ում մեղքն է քիչ, ես արդար եմ, նա մեղավոր է, եկեք այսպիսի բաները թողնենք սիրելիներ, եւ ընդունենք հեզությամբ, հեզությամբ ընդունենք մեր մեջ ձեր մաված խոսքը, եւ աստծո խոսքը ասում է, երբ որ մենք մեր մեջ ընդունում ենք հեզությամբ ձեր մաված խոսքը, գիտեք ինչ է տեղի ունենում, դա ձեր հոգու փրկության պատճառն է դառնում։ Եվ այսօր կարծես մարդկության ամբողջ աշխարհի քրիստոնյաների հավատացյալների ցանկությունը, փափագը սա է, որ մենք լինենք փրկված։ Մենք մտածում ենք մեր փրկության համար, սիրելիներ։ Մենք չենք մտածում մեր մարմինների համար, դա միգուցե երկրորդական կամ երրորդական տեղ կգրավի մեր կյանքում, բայց առաջինը մենք մտածում ենք մեր փրկության համար, մեր հոգևոր, մեր հոգու փրկության համար, եւ Սուրբ Գիրքը ասում է, ինչ պիտի անենք, հեզությունով ընդունենք մեր մեջ ձեր մաված խոսքը, խոսքը ընդունեցեք, խոսքի համար միշտ բաց եղեք, եւ 22 խոսքը շարունակում է, խոսքը կատարեցեք, միայն մի լսեք ինձ ինքնետ խաբելով։ Ուրեմն աստծո խոսքը լսելով մենք չպետք է միայն լսենք եւ ասենք հալելույա, ամեն ամեն, ի՞նչ լավ, լավ խոսքեր, լավ քարոզա, հալելույա, փառք Աստծուն։ Խոսքը մենք չենք լսում նրա համար, որ մենք պարզապես վաղ ինչ որ մեկին ապացուցելու բան ունենանք։ Մենք խոսքը լսում ենք եւ Սուրբ Գիրքը ասում է, խոսքը միայն մի լսեք, կատարեք նույնպես։ Այո, առաջինը մենք խոսքը լսում ենք, երկրորդը կատարում ենք, խոսքը կատարեցեք, միայն մի լսեք ինձ ինքնիդ խաբելով։ Այն մարդիկ, ովքեր որ խոսքը չեն կատարում, միայն լսում են, նրանք ինձ ինքնին խաբում են սիրելիներ։ Եթե մենք խոսքը լսում ենք եւ չենք կատարում, 1, 2, 3, 10, 120 անգամ, մենք ինքներս մեզ խաբում ենք, որովհետեւ եթե մեկը միայն լսի խոսքը եւ չկատարի, նմանվում է մի մարդու, որ հայլու մեջ աչքերը տնկած իր բնական երեսին դիտում է։ Սուրբ Գիրքը ասում է, որ ինչի է նմանասում Հակոբոսը, եւ ասում այն մարդը, որ խոսքը լսում է եւ չի կատարում, նա նման է մի մարդու, որ հայելի դեմը կանգնեց, նայեց իրան եւ հեռացավ եւ մոռացավ, թե ինչպիսին էր։ Եվ այդպես ասում, որովհետեւ դիտելով կտեսնե ինքին, կանցնի կերթա եւ շուտ մը կմոռանա, թե ինչպիսի մեկն էր ինքը։ Եվ ասում է, շուտ կմորանա, բայց նա, որ ազատության կատարյալ օրենքի աչք տնկելով կնայի, եւ անոր մեջ կկենա, կլսե, չի մորանա, այլ կկատարե, երանելի պիտի լինի իր գործերի մեջ։ Սիրներ, Սուրբ Գիրքը մեզ կոչ է անում, որ աստծո խոսքը մենք կատարենք, ոչ միայն լսողներ լինենք, այլ կատարողներ լինենք։ Ինչպես ենք մենք հասնում հաջողության աստծո մեջ, խոսքը կատարելով։ Խոսքը շատ մարդիկ են այսօր խոսք լսում, շատ մարդիկ գիտեն այսօր աստվածաշունչը, ինձանից եւ քեզանից ավելի լավ գիտեն, որ գլխում, որ թղթում, որ համարում, որտեղ, որ էջում ինչ ա գրված, բայց հարցը դրա մեջ չի, հարցը նրա մեջ է, ինչքանով ենք մենք պահում աստծո խոսքը, ինչքանով ենք մենք գործի դնում աստծո խոսքը, արդյոք աստծո խոսքը մեր կողմից կիրառելի է, թե ոչ, արդյոք մենք ուզում ենք կատարենք աստծո խոսքը, թե մենք միայն լսում ենք, որովհետև այսօր անելու բան չկա, դե լսում ենք։ Այո, կարող այսօր անելու բան չկա, կարող այսօր դու ուզես չուզես տունը նստած ես եւ չգիտեի ինչ անել, որոշեցիր այսօր մտնես Facebook եւ տեսնես ով լայֆ ա միացել, մտնես ու նայես սիրելիներ, այսօր հարցը չի քանի հատ քարոզներ եք դուք լսում, օրական 1000 հատ քարոզներ կան ինտերնետներով, YouTube-ով, Facebook-ներով, Instagram-ով, տարբեր տարբեր բաներով, ինչքանով ենք մենք աստծո խոսքը կատարում, արդյոք մենք լսողներ ենք, թե կատարողներ ենք։ Ուրեմն մեր համար ինչքան կարևոր է, երբ որ մենք խոսքը գործի ենք դնում, Սուրբ Գիրքը ասում է, ուրեմն ինչ պիտի անենք, հեզությամբ ձեր սրտերի մեջ ընդունեցեք այն խոսքը, որը սերմանվում է։ Փառք Հիսուսին այս րոպեների համար, սիրելիներ, այս
կարճ պատգամի համար սիրել, որ իսկապես թող Աստծո խոսքը հոսի մեր կյանքերի մեջ։ Այսօր ես խոսեցի Աստծո խոսքի գործունեության արդյունքների մասին, արագ ես կուզենամ կարդամ այդ ութ արդյունքները, որ մեզ տալիս է Աստծո խոսքը։ Առաջին Աստծո խոսքը առաջացնում է հավատք, երկրորդը Աստծո խոսքը առաջացնում է ծնունդ, նոր ծնունդ, երրորդը դա հոգևոր ծնունդ է, չորրորդը մտքի լուսավորումն է, հինգերորդը ֆիզիկական բժշկությունն է, վեցերորդը հաղթանակ մեղքի և սատանայի հանդեպ, և յոթերորդը ապահովում է մեր մաքրագործումը և սրբացումը, և ութերորդը Աստծո խոսքը հոգևոր հայելի է։ Եկեք անգամ, երբ որ մենք դիտում ենք, երբ որ մենք նայում ենք սերներ, հայլու մեջ, երբեք եթե մենք շրջվենք և գնանք չմոռանանք մենք ինչպիսին ենք, մենք Աստծո խոսքը հայելի է, որ մենք նայում ենք, մենք տեսնում ենք մեզ ինքներս, մենք տեսնում ենք մեր բոլոր բաց թողումները, մենք հասկանում ենք ինչ տկարություններ ունեն, Աստծո խոսքը մեզ օգնում է, որ մենք մեր բոլոր բաց թողումները, մեր բոլոր թերությունները նկատենք, ոչ թե նկատենք և ասենք, ով գիտես, ես այս ունեմ, այն ունեմ, մենք նկատում ենք, ինչ որ մի բան բացահայտում է Աստծո խոսքը, որպեսզի մենք ստանանք բժշկություն։ Աստված, երբ որ մի բան բացահայտում է, նա բժշկում է, երբ որ Աստված բացահայտում է քո բաց և թույլ քո հիվանդ կողմերը, նա չի բացահայտում խայտառակելու համար, նա չի բացահայտում ամոթի համար, որ մարդիկ իմանան և ասեն, ո ամոթ քեզ, դու գիտես այսպես, այնպես ես չէ, նա անում է, նա բացում է, կարծես մեր վերքերը, մեր հիվանդությունները բացում է բժշկելու համար, բացում է, մաքրում է, ախտահանում է մեզ, և հետո Աստված սկսում է փակել։ Սիրելներ, թող այսօր բոլորս իսկապես լինենք ծածկված Աստծո խոսքի միջոցով, Հիսուսի արյան միջոցով, թող վերջապես Տիրոջ հոգու ներկայությունը իջնի մեր կյանքերի մեջ, և մենք լինենք լցված իմաստությունով, Տիրոջ շնորհքով և Տիրոջ ուրախությունով։ Ուզում եմ, որ Աստծո խոսքին իսկապես դուք լինեք սիրահարված սիրելներ, որովհետև Սուրբ Գիրքը ասում է, արդարը հավատքով պիտի ապրի, և հավատքը գալիս է սիրելներ Աստծո խոսքը լսելուց, ինչ է տեղի ունենում, այո, երբ որ մենք լսում ենք, մեր մեջ առաջանում է հավատք, երբ որ վերջապես մենք լսում ենք Աստծո խոսքը, մեր կյանքի մեջ սիրելներ սկսում է այդ հավատքը մեծանալ, ավելի աճել, զորանալ, և մենք հասկանում ենք, որ մեր հոգևոր շտեմարանները կարծես ավելի են մեծանում, մենք մեր հոգևոր ընթացքի մեջ, հոգևոր կյանքի մեջ ավելի մեծ հաջողության ենք հասնում։ Թող Աստված օրհնի ձեզ, ես ուզում եմ, որ մենք միասին աղոթենք, կանչենք Տեր Հիսուսի անունը, և խնդրենք, որ Տերը ծարավ բերի, խնդրենք, որ Աստծո ծարավը գա, Աստծո հայտությունները գան մեր կյանքերի մեջ, Տերը, մենք լինենք ծարավ Աստծո խոսքին, մեր սրտերը փափագի, մենք փափագենք դեպի Աստծո խոսքը կարդալու, ամեն օր, ամեն ժամանակ մենք կարողանանք ընթերցենք, կարդանք, խորհենք Աստծո խոսքի շուրջ, որովհետև դա իսկապես մեր կյանքի մեջ կբերի նոր օրհնություններ, նոր բժշկություններ։ Փառք Հիսուսին սիրելի, Տերը օրհնի ձեզ, Տիրոջ օրհնությունները ձեր կյանքերի մեջ լինի։ Ես ասեցի քիչ առաջ, թե որոնք են այդ կետերը, եթե դուք չեք հասցրել, կարող եմ մեկ անգամ էլ ասել։ Առաջին Աստծո խոսքը առաջացնում է հավատք, երկրորդը առաջացնում է նոր ծնունդ, երրորդը հոգևոր ծնունդն է, չորրորդը մտքի լուսավորումն է, հինգերորդը ֆիզիկական բժշկությունն է, վեցերորդը հաղթանակ մեղքի և սատանայի հանդեպ, և յոթերորդը այն ապահովում է ձեր մաքրագործումը և սրբացումը, և ութերորդը Աստծո խոսքը հոգևոր հայելի է։ Եկեք միասին աղոթենք, շնորհակալ լինենք Տիրոջից այս թանկ ժամանակի համար, որ մենք ունենք, այս րոպեների համար, որ մենք ունենք Տեր, մենք մեծարում ենք քեզ, երկնային հայր քեզ փառք ենք տալիս Հիսուս Քրիստոսի անունով։ Ամենակարող Աստված, շնորհակալ եմ քո ողորմության համար։ Տեր, ես աղոթում եմ, որ դու այցելես, աղոթում եմ, որ դու լցնես ամեն մեկին, ով Տեր, որոնք լսում են քո խոսքը, թող իսկապես Տեր քո ներգործությունը լինի ամեն մեկի կյանքի մեջ։ Երկնային հայր, թող քո խոսքը իսկապես գործի, և մենք ունենանք պտուղ Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, մեր մեջ առաջանա հավատք քո խոսքը լսելուց, Տեր,
Որ իր քո ժողովուրդը եւ լծրու ուրախության, լծրու զորության տեր, որ ամեն մեկը լծված լինի կենթանի ներկայությունով քո Տեր Աստված, որ մեր սրտերը լծված լինի ուրախությունով եւ քո փառքի ներկայությունով, Տեր Այցելի, որ իր քո ժողովուրդը բժշկի իր քո ժողովուրդը, տար դեպի քո խոսքը Տեր, որ իսկապես մենք հեզությունով ընդունենք մեր մեծերը մաված ամեն մի խոսք, որ կարող է փրկել մեր հոգիները, երբեք դեմ չկաննենք եւ չհակառակվենք Տեր քո խոսքին, այլ հեզությունով ընդունենք այն խոսքը, որ սերմանվում է մեր մեջ, որը մեր կյանքի մեջ կբերի պտուղ 30, 60 եւ 100 Հիսուս Քրիստոսի անունով։ Որտեղ օրդնիր այս օրը, այսօրվա ամեն մի օր, ամեն մի այս ժամը վարքյանները օրդնես, որ իմ քույր եղբայրներս լծված լինեն ուրախությամբ երկնային Տեր, եւ քո խաղաղությունը եւ քո սերը թող թակավորի մեր կյանքերի մեջ։ Փառքը պատիվը թող միայն բարձրանա քեզ Տեր Աստված, Տեր մեր բոլոր հոգսերը, մեր բոլոր անհանգստությունները քո ոգքերիդ առջևենք ձգում, խնդրում ենք Տեր, որ դու գազ եւ բժշկես, բացես ու հարթես ճանապարհներ Տեր, ամեն տեսակի անհանգստությունները վեր առ մեր կյանքերից Տեր Աստված, ամեն տեսակի անհավատությունը թող լինի հեռացած ու քանդված Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Տեր քո խոսքը ասում է, արդարը հավատքով պիտի ապրի, Տեր մենք ուզում ենք որպես արդարներ ապրենք հավատքով, մենք արդարացած ենք քո խոսքով Տեր, եւ մենք կարիք ունենք ապրելու հավատքով, հենվելով քո վրա, ինչպես քո բոլոր ծառաները, Աբրահամը, Հակոբը, Իսահակը, ինչպես քո բոլոր զավակները ապրեցին հավատքով Տեր Աստված, եւ դու երբեք նրանց չթողեցիր, ամենատեղ դու հրաշքներ եւ նշաններ էլ գործում, անգամ անապատի մեջ, երբ չկար ոչ մի բան եւ դատարկություն էր, դու անում էիր քո հրաշքները, Տեր, ես խնդրում եմ օրհնիր եւ ամեն տան մեջ քո փառքը ցույց տուր եւ ամեն ընտանիքի մեջ թող քո հրաշքներդ երևա, Հիսուսի զորավոր անունով ամբողջ փառքը տալիս են քեզ եւ մեծարում են քո սքանչելի եւ քո սուրբ ու փառավոր անունը Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։ Ամեն սիրելիներ, Տերը օրհնի ձեզ, երեք օրհնված, թող Աստծո խաղաղությունը ձեր ամեն մեկի վրա լինի, եկեք ընդունենք օրհնության աղոթքը, որից հետո կվերջացնենք և թող Տերը ձեզ հետ լինի, Տերը օրհնե քեզ և պահե քեզ, Տերը պայծառացնե իր երեսը քո վրա և ողորմի քեզ, Տերը իր երեսը քո վրա վերցնե և խաղաղություն տա քեզ, ամեն։ Եղեք օրհնված, ունեցեք հրաշալի օր, լցված տիրոջ խաղաղությամբ և տիրոջ ուրախությունով, Աստված ձեզ հետ, ամեն։